Չես նկարում։ Տոնացար։ Նկարում է տոնացար ու կանաչի հետ ներկում կարմիր ու կապույտ։ Որտեղ ես շատ եմ կապույտ սիրում։ 3.5 տարեկան Ալենն արդեն պատրաստվում է տոներին ու նկարների ցուցահանդեսում պարտադիր իր սիրելի տոնացարն է նկարում, արդեն սպասում է ձմեր պապիկին, նվերի մասին նույնպես չի մոռացել։ Ինչ նվեր ես ուզել։ Ջրանեկ վրցի։ Ոչ միայն Ալենի, այլև Մուրացյան համալսարանական հիվանդանոցում բուժում ստացող ու նկարել սիրող մյուս բալիկների նկարներն այսօր փակցված են բժշկական կենտրոնում։ Մի քիչ գույներ, վառ երևակայություն ու հիվանդանոցում անցկացրած տակտկալի օրերն ու ժամերը նոր երանգ են ստանում։ Ես Եվա Հակոբյանն եմ։ Քանի տարեկան ես ջան։ 7 տարեկան։ Ոչատաղվեսը։ Հովհանես Թումանյանի հեքիաթների սիրահար է ու որոշել է անպայման նկարել խորաման կաղվեսին։ Ահա այսպիսի գույներով են նրանք տեսնում աշխարհը։ Նախաձեռնությունը բժշկական համալսարանի ուսանողներին են նկարները Մուրացյան համալսարանական հիվանդանոցում բուժվող քրոնիկ հիվանդություն ունեցող բալիկներին։ Նկարները դիտելու ու բալիկների խնդիրներին հաղորդակից լինելու համար էլ հանրապետության վարչապետի Տիկինն այցելեց բժշկական կենտրոն։ Տիկին Հակոբյանը տեսավ քո նկարը, շատ հավանեց, քեզ ինչ ասաց։ Ասաց շատ ապրես։ Աննա Հակոբյանը նկատում է վառ գույները, վառ երանգներ են հաղորդում փոքրիկներին վարչապետի Տիգինը հանձն է առնում նմանատիպ միջոցառումներով, էլ ավելի անհոգ ու ուրախ դարձնել այս փոքրիկների կյանքը։ Կարծում եմ, որ ավելին պետք է անենք մեր երեխաների համար, ովքեր ունեն առողջական խնդիրներ, իրենք պետք է միշտ լինեն ուշադրության կենտրոնում և պետք է միշտ զվարճանալու առիթներ ունենան, և մենք պարտավոր ենք դրանք ստեղծել նրանց համար։ Երեխաների օրը տարբեր դարձնելու գործում զբաղմունքի ձևերը պատահական չեն ընտրվել։ Կավագործություն, նկարչություն, սրանք փոքրիկների ներաշխարը, մտքերն ու հույզերը լավագույնն արտահայտելու տարբերակներն են։ Նրանց հուզական աշխարհի հետ ենք աշխատում, օգտագործում ենք կա, որովհետև փոքր մատորիկան է երեխաների աշխատում, նյարդային համակարգի հետ ենք աշխատում, և յուրաքանչյուր հուզական վիճակ էմոցիա փոխանցում ենք կապին և արտահանում ենք մեր մեջից։ Ես ուրախ եմ, որ երեխաները իրենք իրենց կյանքը զարդարելով, նաև զարդարում են իրենց ծնողների կյանքը, հաստատելով իրենց իրավունքը առողջ և լիարժեք ապրելու։ Նկարների ցուցահանդեսում ներկայացված են նաև շաքարային դիաբետով հիվանդ երեխաների գործերը։ Էնդոկրինոլոգիայի կլինիկայի ղեկավարը հիշեցնում է, շաքարային դիաբետը դատավճիռ չէ, բայց այն հիվանդությունը, որն իր խաղի կանոններն է թելադրում։ Շատանում է ամեն տարի քանակը երեխաների, հիմա հասել է 576-ի ամբողջ հանրապետությունում, հարաբաղում էլ ունենք 16 երեխա։ Դիաբետով հիվանդների աճը նկատվում ամբողջ աշխարհում, եթե հանրապետությունում 3 տարի առաջ դիաբետով հիվանդ երեխաների թիվն անցնում էր 450-ը, ապա հիմա ցուցանիշն ավելացել է 100-ով։ Չնայած վիճակագրությանը, բժիշկները հիշեցնում են, քրոնիկ հիվանդությունների դեպքում հարկավոր է չհանձնվել, պայքարել ու փորձել կյանքն առավել գունեղ դարձնել։ Ռիփսի Մխաչեդրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Ազդարաշ։